Non-resident investor. Do we have two investors? The political director, desk officer, and also. Ուրախ եմ ձեզ ողջունել Երևանում։ Մեր երկու երկրների հարաբերությունները գտնվում են բավականին այսպես բարձր մակարդակի վրա եւ դինամիկ զարգացում են ապրում։ Եվ որի արդյունքում իհարկե մենք Եվրոպայի միությունում ունենք բարեկամական երկիր, որը այս դժվարին պայմաններում մեզ հետ է, գնահատում է մեր երկրի վարած քաղաքականությունը, գնահատում է մեր երկրի դավանած արժեքները, որոնք հիմնված են ժողովրդավարական սկզբունքների վրա, որտեղ գերակայում են հենց այդ ժողովրդավարական ինստիտուտների կայացումը։ Մենք արդեր չենք էլ պատկերացնում մեր ապագան։ 30 տարի առաջ, երբ անկախ Հայաստան հռչակվեց խորհրդային միության փլուզումից հետո, մենք միաժամանակ այդ ուղղությունը վերցրեցինք, եւ ինչ որ որոշակի շեղումներից հետո հիմա հստակ արդեն այդ ուղով ենք շարժվում, եւ համոզված եմ, որ մեր համագործակցությունը այդ առումով ի նպաստ կմնի նաեւ Հայաստանում հենց ժողովրդավարական ինստիտուտների կայացմանը։ Thank you very much, Mr. President. First of all, it's really an honor to be received as Foreign Minister by President of Armenia. Հայաստանի և Լուքսեմբուրգի միջև բարեկամական կապերի ամրապնդման և զարգացման համամարտկային արժեքների պաշտպանության գործում ներդրած նշանակալի ավանդի համար Լուքսեմբուրգի մեծ տեսության աշխատի գործերի և եվրոպական հարցերի նախարար Ժան Ասադորնին պարգևատրել մխիթար գոշին ընդդալով։